Վարենցես իրենի հետևորդներ, ես գտնվում եմ Expo-յում Մերգելյան ինստիտուտի, որտեղ անցեկացում կրթություն եւ կարիերա Expo-ն։ Մենք մոտենալու ենք բոլոր տաղավարներին եւ նկարահանենք բոլոր տաղավարների ներկայացուցիչներին, որ եւ իրենք կպատմեն, հենց տաղավարի ներկայացուցիչները կպատմեն իրենց թե ինչ են ներկայացնում, որ կրթական հիմնարկն են ներկայացնում, եւ մոտակա 3-4 օրվա ընթացքում կհրապարակենք այդ բոլոր տաղավարներում գտնվող մարդկանց եւ կազմակերպությունները։ Շնորհակալություն։